Ներողություն, խնդրում եմ պատրաստվի Լիլիթ Գալստյանը, խնդրեմ։ Բարև բոլորին, ես առաջին անգամ այս ամբիոնից խոսել եմ 19 թվականի ապրիլի 5-ին և միամտաբար սպասում էի և հորդորում էի ներկայիս իշխանություններին հրատապ կարգով փոխել արդարադատության համակարգը, հարցնում է ինչի համակարգը չի փոխվում, ինչու արդարադատության համակարգում չեն արվում այնպիսի բարեփոխումներ, որոնք անկախությունը կապահովեին։ Դե պարզվեց թե ինչի համար էին անում, որովհետև այդ նույն համակարգը, այդ նույն կատարելագործված տարբերակները մենք ունենալու էինք, որպեսզի կարողանան այդ համակարգը օգտագործեին ըստ իրենց ցանկությունների։ Ես իսկապես համաձայն չեմ նաև այն մտքի հետ, որ մենք ունենք պետություն, ազգային եկեղեցի հակադրություն, որովհետև փոքրիկ ժամանակավոր իշխանությունը ինքը չի կարող պետություն համարվել, որովհետև պետությունը մենք բոլորս ենք։ Անգամ այն մարդիկ, ովքեր եկեղեցու հետ, չգիտեմ, այնպես հաշտ չեն եղել տարբեր իրավիճակներում, այսօր հասկանում են եւ գիտակցում են, որ մենք ենք պահապանները եւ սահմանադրության, եւ իրավունքների, եւ օրենքների, եւ տարբեր կոնվենցիաների, հետեւաբար մեր պարտքն ենք համարել հանդես գալ ի պաշտպանություն, իսկ պետությունը հենց մենք բոլորս ենք իրականում, ոչ թե օրվա ժամանակավոր իշխանությունը։ Հարցը իսկապես հրատապ է, որովհետև ամեն իշխանության կողմից ամեն ասպատակումը եկեղեցու նկատմամբ ավարտվում է ձերբակալություններով, կալանավորումներով եւ մենք որպես հասարակություն նստած մի տեսակ, չգիտեմ, ինչ տրամաբանությամբ են, հատկապես ծնողները, հա, մայրերը։ Ես ուզում եմ հարցնել, ժողովուրդ, դուք նորմալ եք համարում, որ իշխանության ամեն ասպատակումից հետո մի խումբ մարդիկ ձերբակալվում են։ Մեր հայրենակիցներ, այդ թվում նաև մեր զավակները ձերբակալվում են, կալանավորվում են, գուցե եւ կարճ ժամանակ հետո նաև դատապարտումը տեսնենք, եթե այս իշխանությունը հնարավոր չլինի հեռացնել։ Նվիրական տոները դարձել են ասպատակության համար նպատակաուղղված ինչ-որ տենց ցիլիվո էլի գնում են հենց այդ օրերին, հենց այդ լավագույն ամենանվիրական տոնը ծաղկազարդը գնաս մտնես, անսպասելի մտնես, ստեղծես իրավիճակ, որտեղ դու երիտասարդ ուղղակի նյարդերը տեղի չի տա, եւ ես գործընկերներ այստեղ կան, որ Դավիթի ու Միքայելի գործով են զբաղվում փաստաբանները, բայց սա այս միայն փոքր դրվագը չի, հայ, այդ օրվա դրվագը չի, պետք է շատ հստակ գնահատել, տարուց ավել է մեզ բոլորիս բառացիորեն տերորի մեջ են պահում այս իշխանությունները։ Ես համաձայն եմ այն մտքի հետ, որ Հայաստանում կա հիբրիդային պատերազմ, ես պնդում եմ, որ Հայաստանում կա հիբրիդային պատերազմ, եւ այդ հիբրիդային պատերազմը դա իշխանություններն են առաջամարտիկը այդ հիբրիդային պատերազմը եւ այդ հիբրիդային պատերազմը վարված է այս ժողովրդի դեմ։ Ինձ մի քանի անգամ նկատողություն են արել, երբ ասում եմ սեփական ժողովրդի դեմ, ես համաձայն եմ, որ դա իրեն ժողովուրդը չի, որտեղ սեփական ժողովրդի դեմ այսպիսի պատերազմ հայտարարել հնարավոր չի։ Սա բարոյականությունից, իրավունքից, նորմերից, ամեն ինչից դուրս է ուղղակի։ Մենք հասել ենք մի իրավիճակի աննկարագրելի, ինչ ասեմ, այն աննախադեպ, որ ասում են, իսկապես աննախադեպ իրավիճակ է, երբ որ ազգային անվտանգության ծառայության տնօրենը կաթողիկոսի մասին, ամենայն հայոց կաթողիկոսի մասին, մարդ, որը եկեղեցու առաջնորդն է, բոլոր ամբողջ հայության, մենակ հայաստանյան քաղաքացիների չէ, դիմում է ավազանի անունով, ԱԱԾ-ի տնօրենը, չլսված բան, աննկարագրելի բան։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը մոռացել է, որ ինքը ազգային անվտանգության ծառայության տնօրենն է, ոչ թե Նիկոլ Փաշինյանի անվտանգություն ապահով քաղաքական, չգիտեմ, ֆանտազիաները բավարարող պաշտոնյա։ Մենք հասել ենք մի վիճակի, երբ որ ՀՄԵԿ-ը, որը հանրային տիրույթում գործող, հանրային փողերով գործող, գումարներով գործող, հարկերից գոյացած գումարներով գործող կառույց է եւ պիտի հանրային այսպես տեսակետը հայտնի, ՀՄԵԿ-ով վերնագրեր են գնում եւ մարդիկ են հրավիրվում, ովքեր կաթողիկոսին դիմում են ավազանի անունով։ Լավ, այս երկրում ընդհանրապես հայրաքելական եկեղեցու հետևորդների իրավունքները, զգացմունքները, չգիտեմ, կոնվենցիոն իրավունքները պիտի պաշտպանված լինեն, թե չէ, թե մենք այս խուլիգանության մեջ ապրելու ենք։ Եվ այս ամեն ինչը արվում է հանրային հեռուստաընկերությամբ։ Ու դա համարյա թե նույն մարդիկ են, շատ հետաքրքիր պրոցես է տեղի ունենում, նույն մարդիկ, որոնք ձևանում են այսպես անկախ այսպես փորձագետներ են ներկայանում, փաստացի իրականացնում են Նիկոլ Փաշինյանի քաղաքական կամ չգիտեմ որտեղից ուղղորդված այսպես նախասիրությունները եւ ես ուզում եմ ասել, որ մենք սա այդպես անպատասխան չենք թողելու, ես կարծում եմ, որ իսկապես միանում ենք հայտարարությանը, որտեղ դա շատ կարեւոր հայտարարություն է, պետք է դիմել բոլոր միջազգային կառույցներին, հստակ հասկանալով, որ իրենց արձագանքը լինելու է գոնե այս
անորոշ ժամանակում լռություն կլինի, բայց միևնույնն է, մենք կդիմենք, բայց պիտի նաև գիտակցենք մեզ համար հետևյալը. մենք ենք մեր եկեղեցու պահապանը, մենք ենք մեր օրենքների պահապանը, մենք ենք մեր ժողովրդի պահապանը, մենք ենք մեր զավակների անվտանգության պահապանը, ուրիշ պահապան դրսից երբեք չի լինելու։ Եթե մենք չենք լինում հետևողական, մենք չենք ունենալու արդյունք եւ հետևանք։ Եվ մի հայտարարություն էլ մենք վաղը պատրաստվում ենք ՀՄԵԿ-ի այս գործողությունների հետ կապված, եկեղեցուն, հատկապես եկեղեցու հետ կապված վարքի կապակցությամբ դիմել գլխավոր դատախազություն վաղը ժամը 12-ին դատախազության մոտ մենք հերթական բողոքն ենք այսպես տալու դատախազությանը, պարզավոր արձագանք չի լինի, բայց այս ամեն ինչը ժամանակավոր է, ամեն ինչ ժամանակավոր է, ժամանակները փոխվելու են եւ նաեւ իրենց լռությունը, իրենց անհաղորդությունը տարբեր պաշտոնյաների ուղղակի անպատասխան չի մնալու, օրենքի տառի համապատասխան ստանալու է իր գնահատականը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Կարապետյանց, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամ